ամեն բան արվում է, որպեսզի պառակտման եւ անջրպետի տեղերը լինեն ավելին, ավելին ու ավելին, այսինքն հասարակությունը պառակտվի էլ ավելի փոքր էլեմենտների եւ խմբերի եւ չլինեն ինչ որ խոշոր միացնող, կոնսոլիդացնող եւ ընդհանրացնող էլեմենտներ։ Հասել է արդեն եւ պատմական անցյալի եւ հոգեվոր, այո, ամեն ինչին, ինքնությանը, բոլոր այս էլեմենտները, որոնք կարող են հանդիսանալ ընդհանրության կամ բյուրեղացման էլեմենտ, այլևս վտանգի տակ են կամ ուղիղ հարձակման, այո, ուղիղ հարձակման։ Եւ այստեղ երևի դրա պահապանների հարցն է ի հայտ գալիս, հա, այսինքն մենք ստիպված ենք խոսել մարդկանց մասին, ովքեր որ մտավորականներ են կոչվում, եւ ըստ էության այդ բոլոր արժեքների պահապանները կարծես թե պետք է լինեին իրենք, բայց իրենք էլ են խոցված։ Ու մենք տեսնում ենք մարդկանց, որոնք որ պետք է որ բացարձակ այլ սոցիալական, ինչու ոչ նաև քաղաքական կեցվածք դրսևորեին այս իրավիճակում, նույնպես լծված են այս օրակարգը սպասարկել։